Haşşara Gandhi, Borgese, Om Astvat, Borsumbes. Om Astvat, Borsezores. Om Astvat, Borpanmahes. Bor Tahvetsar, Bezihamar, Borbeş. Ես բահմը քիչարակ եւոր դիգարտային ավետարանները նշարավոր երկու արուն։ Առաջին արունը Հովսեփ արևադարձին էր եւ երկրորդ արունը Նիկոդիմոս։ Այս երկու արունները երկու տարբեր անձնավորություններ են։ Առաջինը, որ պատմությունը Հիպատեր անոր մասին, ավետարանի մեջ ոչ մեկ տեր անոր մասին չենք կարտար, միայն այսօր կնշենք և կհիշենք իր անունը, որ Հովսեփ արևադարձին։ Ոչ մեկ անոր մասին չեն գիտի, ոչ մեկ հրաշքի մեջ հիշված չէ, ոչ հիվանդ էր բժշկվեցավ, Եվ ոչ հիվանդ ուներ բժշկվեցավ, ոչ ան հրաշք ուներ ունեցավ իր կյանքի մեջ, որպես ավետարանը իր մասին պատմեր և խոսեր։ Բայց այս մարդը կաղնիք ուներ իր մեջ։ Այս մարդը առաջին իսկ օրեն, երբ լսեց Քրիստոսի մարդը, երբ ճանչեցավ Քրիստոսը, ինքը հավատաց Քրիստոսը։ Եվ ավետարանի չգսե, որ ինքը իր հավատքը քաղնի պահած է, ինչու որովհետև հրեաներին վախտան։ Բայց այսօր, երբ որ արդեն Քրիստոսը քաջվեցավ, երբ որ արդեն քաղվեցավ, երբ ամեն մարդ գվախար Քրիստոսի անունը հիշադակեր, նույնիսկ իր առաքյալները լքած էին իրեն ու կացած էին, մեկը շուրջը չէր մնացած։ Այս քաջ Հովսեփ արևադարձին, որ ավետարանի չգսե հարուստ մարդ դրել, և ոչ թե միայն հարուստ էր մեծ հավանականությամբ և այսպես, որ ինքը շատ ծանոթներ ուներ, նույնիսկ Հերոդեսի բալադին մեծ ծանոթներ ուներ և ուտ ու ելք ուներ Հերոդեսի մոտ, ավետարանի չգսե համարձակեցավ մտնել Միղանոսի մոտ և խնդրել Քրիստոսի մարմին։ Համարձակեցավ, այսինքն նա համարձակություն մտուզեր։ Պիտի երթար Միղանոսին, ինչ պիտի իսեր։ Պիտի իսեր ինձի դուր Քրիստոսի մարմինը։ Լավ, պիտի չվակնար, որ Հերոդես իրեն իսեր, որ դու ալ առողջ մեզ, դու ալ Քրիստոսի հետևենես, իրեն ալ քաջ հանեցավ։ Վաղցավ, կանի որ ինքը ամբողջ Քրիստոսի առաքելության ընթացքին գահավադար Քրիստոսին և ոչ թե միայն այդքան, այլ գահավադար Քրիստոսի հարության գործին լարտանում է մեջ։ Եվ ուզեց հասնել այդ պարգևին, հասնել այդ շնորհքին, հասնել այդ օրհնության, որ ինքը արժանանա առնել Քրիստոսի մարմինը և դնել քերեսմանում։ Ես սիրելիներ երանի իրեմ, իսկ կամես որ երանի իրեմ, ինչու, որովհետև շատ մարդիկ կային, որոնք Քրիստոսի ծանկազարդեր սկսյալ, գալալակեին Օֆսաննա, Օֆսաննա, օրհնյալը ան, որ դու գա Տիրոջ անունով, երբ որ վահ եկան, բոլորը հրաժարվեցան, վախցան և հերացան։ Բայց ինք ես վստահ եմ, հագարակ որ ավետարանը իր մասին մանրամասը չսեր, բայց վստահ եմ, ոն է վերջին երեք տարիներում, եթե ինքը ոչ թե ձգտված միշտ Քրիստոսի հետ էր, այլ ոն է հոգիով և սրտով միշտ Քրիստոսի հետ։ Եվ այսօր այս Հովսեփ արևադարձին մեծ սիրելիներ, մենք պետք ունին մեզ մեջ յուրաքանչյուրը տեսնել ինքին, թե ինք ինչ է, քրիստոնեության մեջ մենք ինչ ենք, ավագ շաբթվա մեջ մենք ինչ ենք,
Քրիստոսի դաղման այս արարողության մեջ մենք ինչ ենք, ինչու եկած ենք, ինչ է նպատակը, մեր կյանքի նպատակը ինչ է, մեր քրիստոնեության նպատակը ինչ է, այսօր մեր եկեղեցի գալու նպատակը ինչ է. Եթե եկած եք միայն ծաղիկ պարել, ճամփան ուրախանանք, որ ծաղիկ պարեք և տուն երթանք, ոչ մեկ օրհնություն չստացաք, որովհետև ծաղիկը չէ, որ ձեզ պիտի օրհնեք, Քրիստոսն է, որ ձեզ պիտի օրհնեք. Եթե եկած եք միայն թագավի տակեն անցնելով, պիտի երթաք և սելֆիներ պիտի քաշեք, ինչպես քիչ առաջ տեսաք, նորեր Անիկա ձեզ ոչ մեկ օրհնություն պիտի չունեք, այլ Քրիստոսն է, որ ձեզ օրհնեք. Մենք ինչ ենք, ես ինչ եմ, դու ինչ ես, դու ինչ ես, ամեն մեկի մեզ մի անուն ու, մեկում անունը Պետրոս է, Պետրոս Առաքյալը, Մույսին Պետրոսը, որ Վերջին Վարգյանի Քեցեմանի մարտեզի մեջ իրեն ուրացավ, մեզ մեջ Շադեր Պետրոս է, Մույսին անունը Հովհաննես է, որ մինչև Քրիստոսի խաչին առջև իր հետը մնաց, և Քրիստոսը իրեն ասավ, որ Մարիամի Սուրբ Մույսինը ասավ, որ ասիկա քու զավակդ է, և Հովհաննեսին ասավ, ասիկա քու մայրդ է. Մեզ մեր ուրիշներ ութային, կան մեր մեջ ութանը, կան մեր մեջ ութանը. Ութան մեզ մեր շատ ավելի լավ չէ, և ոչ ալ մենք ութային ավելի լավ է. Ութան, որ մենք ավետարաններու մեջ կսենք, որ ուրացավ Քրիստոսը, ծախեց Քրիստոսը, ավադացենք, որ մենք հուտային կարողն անգամուս չենք, գիտեք ինչում, որովհետև հուտան երեք տարի մնաց Քրիստոսին հետ, և Քրիստոսի անունով հրաշքներ էր ապ, հուտան Քրիստոսի առաքյալներու հետ Քրիստոսը կարոզեց, ինչպես որ մյուս առաքյալները, այսպես արհիվանդները կբերեին հուտային առջև, հուտանալ բժշկություն գներ, հուտանալ Սուրբ Հոգինը ստացած է, հուտանալ իշխանությունը ստացած է Քրիստոսեն և Սուրբ Հոգի են, մենք ինչ ստացած ենք, համը չեն ստացած, նայցեք մենք այսօր մեր ժողովուրդը Սպիրկի մեջ, սիր ու ցար եղած, աստությունը գործընծուցած, հավատքը գործընծուցած, մենք ինչ կդարբերենք հուտային։ Ձեզ մի ամեն մեկը դոյք իրեն հարցնե, դե ինքը դարին քանի անգամ Քրիստոսը կկունդրե։ Պիտի տեսնեք, որ շատեր ձեզ մի այստեղ, կամ մեկ անգամ հավատքն ու պատին ծաղի կազմելու, կամ գիրակի օրը ծաղկազարդին, որպեսի երեխան բերեն, մասնակցի ծաղկազարդին, և կամ սատիկին, երկու կամ երեք անգամ ավելի չէ, որպեսի չեր կարել նաև մենք նրին ուրիշ անձնավորությունը, որ այսօր իր անունը կհիշարակվի, որ առալ երանելի Սուրբը, Նիկոդիմոսը, Նիկոդիմոսը, որ հրեան իշխան մնե, ուսուցիչ մնե, այն ժամանակ մենք կարդացինք իր մասին ավետարանի մեջ, որ եկավ Քրիստոսին կով և հսավ, ինչն եմ, որպեսի կրգվիմ, ինչն եմ, որպեսի երկնքի արքայությունը տեսնեմ, և այդել Նիկոդիմոսին դրված տասը մգրդության մասին, թե ովքեր պիտի մգրդվի ջուրով և հոգիով, արոք երկնքի արքայությունը պիտի մտնեն, այդ նույն տասը մինչև այսօր մենք կարնենք և կմգրդվին, և կիցանք թե քրիստոնյային և մարդու մգրդությունը միայն մգրդությամբ է և Սուրբ Հոգին ուտելով։ Այսօր Նիկոդիմոս ինքն ապրեց, որ գիշերով կվախնար, գիշերով եկավ Քրիստոսի մոտ այն ժամանակ երկու տարի առաջ, այսօր ուկած ցերեկով և Հովսեփ Արիմաթացիի հետ գարնեն Քրիստոսի մարմինը, նոր կորված գերեզմանը, որուն մեջ մեկը դրված չէր, և ես կզարմանամ և կհարցնեմ, այս ինչ հավատք է, երբ հասան
այդ գերեզմանը առնեմ, երբ հասան այդ գերեզմանը փորել այդ ջայրի մեջ, ինչպես գիտան, ինչպես պատրաստեցին այդ բոլորը Սուրբ Հոգիներ, որ իրենց կդարավարեն և կղեկավարեն, այս երկուքը կառնեն Քրիստոսի մարմինը և կդարեն գտնեն նոր գերեզմանի մեջ, որտեղ ոչ ոք դրված չէ, և ավանդությունը, գիտեք ինչպես է, ավանդությունը գսե այս գեղեցիկ շարագարը, որ մենք այսօր երկենք, Սուրբ Աստված, Սուրբ և հզոր, Սուրբ և անմահ, որ տաղեցար և խաչեցար մեզի համար, որ մե մեզի ավանդությունը գսե Նիկոդիմոսն է այս շարագարը Քրիստ. Հետևաբար այս սիրելիներ երկու անձնավորությունները այնպիսի օրհնությունը ստացան, որ մենք 2018 տարիներ ի վեր իրենց անունը կգարտանք, իրենց կհիշենք. 2018 տարիներ ի վեր ամեն օր այս շարագաները երկենք և Աստված կպանցնենք։ Ավելի չեմ ուզեր երկարել, միայն անգամ ևս սիրելիներ, մենք պետք ունի մանավանդ Քրիստոսի դառնալ օրը ուղծ մտնենք։ Ինչ է, գիտեք, մենք կհավատանք, որ Աստված մարմնացավ, մարդ եղավ, այդ հզոր Աստվածը, այդ անմահ Աստվածը տալվեցավ մեզի համար։ Ինչու տալվեցավ, գիտեք, որպեսզի մենք կար իրեն հետ թաղվինք և իրմով հարություն ունենք։ Մենք մկրտությամբ կթաղվինք Քրիստոսին հետ և հարություն կար, բայց ոչ թե միայն այս կար, այլ նաև մենք մեր կյանքի ավարտին Քրիստոսին անունը համատարով և Քրիստոսին համատարով կթաղվինք, բայց գերեզմանի մեջ չենք։ Ահավասի այսօր այդ Քրիստոսին տալուն է, բայց մենք երկու օրեր հետո պիտի նշենք անոր հարության օրը, և պիտի հպարտանանք և պիտի ուրախանանք։ Մենք դխում չենք, որ Քրիստոսը թաղվեցավ, մենք ուրախ ենք։ Մենք դխում չենք, որ Քրիստոսը խաչվեցավ, մենք ուրախ ենք։ Գիտեք ինչու, որովհետև եթե Քրիստոսը չխաչվեր, մեզի համար փրկություն չկա։ Եթե Քրիստոսը չթաղվեր, մեզի համար փրկություն չկա, և եթե Քրիստոսը հարություն մեզի համար հարություն պիտի չլինի։ Դո այսօրվա թաղված Քրիստոսի մարմինը, որ այսօրվա մեզ մեր աստվածաբանությունը գսե, որ Քրիստոս մարմինով տրվեցավ գերեզման, բայց Աստված հոգիով չի մերնում, չէ՞, բայց գսե հոգիով իջավ դժոխք, ինչու իջավ դժոխք, որպեսի բոլոր արոնք, որոնք Քրիստոս են առաջ եկած էին, և հարության և Քրիստոսի հույսով ապրած էին, որպես իրենց դժոխքեն ազատեն։ Դու Քրիստոսի հոգին, որ այս վարյանին գերեզմանին մեջ չէ, դատաղին մեջ չէ, դու Քրիստոսի հոգին, այսօր մեր այս եկեղեցու մեջ, մեր դուներու մեջ, մեր սրտերու մեջ, որովհետև եթե Քրիստոսի գերեզմանը մենք մեր դունի մեջ, մեր դունի մեջ եղած գերեզմաններու մեջ Քրիստոսի գերեզմաններ կան մեր դունի մեջ, որովհետև մենք դարի մեկ անգամ է, որ Քրիստոսը գտալեն խորհրդանշական, բայց շատ դուներ մեր դուներեն Քրիստոս իրենց մեջ ամեն օր թաղված է, մեջ են հարություն չէ, սով Քրիստոսի հոգին, Քրիստոսի Աստուծո և Սուրբ Երրորդության օրհնությունը ձեզ մեր յուրաքանչյուրի հետ, այժմ և միշտ, և ամենայնս ամենից։